Էդ ասեց մի հատ զանգենք Շարմազանովին, ասի ուշ չի գեներալ։ Արա ասեց ինչ ուշ ասեց։ Այդ նույնիսկ այդ պատերազմի ժամանակ գեներալ այն հումորը ուներ, էլի։ Ու այդ հումորը ավելի դուխել էր տալի զորքին, որովհետև այդ հումորը ոնց որ ինքը հասկացնում էր, արա կռիվը ինչա որ, էլի։ Ես իմ ինչ չի, էլի, հասկանում եք։ Ասեց դու պատերազմի դաշտում ես, դու ինչ ուշ ժամ։ Սենց ասեց, զանգենա, զանգեցինք Շարմազանովից հետ ժամերով խոսացինք։ Սկզբում դե լուրջ, դե միկրոֆոնը միացրած լուրջ քննարկեցին մի հատ իրավիճակը բան Շարմազանովի հետ, հետո անցան բոցերին, էդ ինչ բոցեր անեցին գեներալի հետ, հա։ Գեներալը ասեց, գիտես երբ մեր վիճակը լավ կլինի։ Շարմազանովը ասեց, երբ գեներալ ջան։ Հետ էլ թո Շարմազանովը ասի, չեմ ասի, մի հատ բոց արեց, էլի։ Այդտեղ գեներալը բոց արեց, Շարմազանով ձեր արձագանքին։ Դուք ասես։ Այդտեղ մի խոսքով այդ ձևի խոսացինք, ահագին, էլի, երևի մի ժամից ավել խոսացինք Շարմազանովից հետ, հետո դե արդեն ու ժամ էր, որ ես գնացի արդեն գեներալի մոտից գնացի եւ մի կես ժամ հետո խաբարան ասին գեներալը լավ չի։ Ու տենց արդեն կտրուկ բացավ այդ վերջի օրն էր, էլի կտրուկ վատացավ։